Այս պետու ժամանակահատվածում Արտակարգ իրավիճակների նախարարության ճգնաժամային կառավարման ազգային կենտրոնը ստացվել է 1107 ահազանգ կորոնավիրուսով պայմանավորված, որոնցից 609-ը կորոնավիրուսի վարակի վերաբերյալ, քաղաքացիների բարձ ու ջերմության արգայության վերաբերյալ 498 զանգ։ Հոգեբանական աջակցուն է մինչև այս փառը ցուսաբերվել 411 քաղաքացու իդե պետք է նշեմ նաև գապված արտակարգ դրությության իրավական ռեժիմի ծառայման եւ ինքնամեկուսացման հետ նախորդ անգամ եւս հիշեցրել էինք այս անգամ հարկ եմ հավանում եւս հիշեցնել որ արտակարգ իրավիճակների նախարարության հոգեբանական ծառայությունը անցել է հերավար ծառայության եւ մեր քաղաքացիները որոնք ունեն հոգեբանական հոքեպան, աջակցության կարի կարող են զանգարել 911 եւ անգամ տեսակապի միջոցով ստանալ հոկեբանական աջակցություն։ Սա շատ կարեւոր է։ ը հիշեք 911 հերախոսի համարը ցանկացած դեպքում եւ մեր հոկեբանները ձեզ աջակցություն կցուսաբերեն։ Շտապօգնության վելսիրական բրիգադները կատարել են 32 երթ Հաշվետու ժամանակահատվածում տեղափոխվել է 101 կոնտակտավոր եւ 7 հիվանդ։ Ընդհանուր առմամբ Արտակարգ իրավիճակների նախարարության տրանսպորտային միջոցներով, ավտոբուսներով, միկրոավտոբուսներով հաշվետու ժամանակահատվածում տեղափոխվել է 855 կոնտակտավոր, որոնցից 28-ը տեղափոխվել են 3 նորաշեն համայնքից։ Բացի այդ, ինչպես նշել եմ նաև նախորդ անգամ, Արտակար գիրավիճակների նախարարությունը ծերտորեն համագործակցում է Պետական ալգերատեսչությունների հետ, մենք 24 ժամյա կապի մեջ են կարողջապահության նախարարության եւ Հայաստանի Հանրապետության Ոստիկանության հետ։ Պետք է նշեմ, որ Արտակար գիրավիճակների նախարարության փրկարար ծառայության 130 փերկարար այս բահին համատեղ շրջիկ ճարայությունն իրականացնում ռազմական հետ յուրականչուր մարզից 10-ական ճարայող իսկ Երևանում եւ Սյունիքի մարզում 20-ական փերկարար ճարայող բացի այդ արտակարգ իրավիճակների նախարարության փերկարար ճարայության 25 ճարայակից ցորցուղվել են կառավարության գառավարություն թեժ գծի տեղեկատվական կենտրոնի աշխատանքներին մասնակցելու համար որոնք աշխատում են ծառայմեն հերթափոխով արտակարգ իրավիճակների նախարարության ֆրկարար ծառայության բուժվարչության 14 ծառայողներ գործուղվել են առողջապահության նախարարության թեժ գծի աշխատանքներին մասնակցելու համար աշխատանքները շարունակվում են ինչպես նշել եմ նաև նախորդ հանդիպման ժամանակ ողջ հարավեցումում արտակարգ իրավիճակների նախարարության կողմից իրականացվում են վարակազերծման աշխատանքներ հանրային տարածքերում, բացառությամբ կանգարների, քանի որ երթուղային տրանսպորտի սահմանափակում ունենք։ Միջայս պահը կատարվել է 7376 վարակազերծման աշխատանքներ։